Վճռաբեկ դատարանը գործի է անցել եւ իր որոշումներով ցույց է տալիս, թե ամեն ինչ կանի իշխանություններին հաջող որոշումներ կայացնելու համար։ Ավելին ժողովուրդ օրաթերթին հասած տեղեկությունների համաձայն վճռաբեկ դատանում քրեական պալատի հավաքները սկսվում են իշխանությունների, հատկապես վարչապետի մասին լավ խոսքերով։ Բանն այն է, որ վճռաբեկ դատարանը 10 օրվա ընթացքում կայացրել է արդեն 2 որոշում, որով դատարկ դաշտակի առաջ չթողեց Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությանը եւ բավարարեց Հայաստանի Հանրապետության իշխանությունների ցանկությունները։ Եվ դա ամենևին էլ պատահական չէ, քանի որ Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատանի նախագահ հայտնի դատախազ Զելին Թադևոսյանի դուստրը Լիլիթ Թադևոսյանը վճռաբեկ դատանի նախագահ է ընտրվել ազգային ժողովի իմքայլե խմբակցության ջանքերով։ Վճռաբեկ դատարանի նախագահի ընտրության համար առաջադրվել է Լիլիթ Թադևոսյանի թեկնածությունը, նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում, ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցելն են 103-ը, բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը Աշվիշ Հազնախումբը արձանագրեց, քվեաթուփը մարկա էր 103 քվեաթերթիկ, որոնցից որևէ մեկը համավեր չի ճանաչվել, իսկ ձայները բաշխվել են հետևյալ կերպ 102 կողմ դեմ 1։ Այսպիսով որոշումը ընդունվել է։ Տիկին Թադևոսյան, շնորհավորում ենք, հաջողություն ենք մաղթում։ Ուստի զարմանալի չէ, վճռաբեկ դատանի կողմից հայտնի գործերով մեկը մյուսի հետևից կալանավորումների որոշումները։ Դրանցից մեկը վերաբերում է 2020 թվականի նոյեմբերի 10-ին կառավարության ազգային ժողովի շենքերը ներխուժելու դեպքերին, որից հետո 2021 թվականի ապրիլի 2-ի որոշմամբ Միրզոյանի նկատմամբ բռնություն կիրառված անձը կալանավորվել էր, իսկ արդեն ապրիլի 12-ին վճռաբեկ դատանը բավարարեց արդեն գլխավոր դատախազի տեղակալի բողոքը և Սերժ Սարգսյանի եղբորդուն Նարեկ Սարգսյանին կալանավորեց։